Para meu documento. Эсэ ուղակի դի հարցապնդում ունեից իմ հարցը ծնվեց պարոն Բադասյան դատա իրավական բարեփոխումների հայեցակարգից բխող ընդհանուր իրավացիան դատարանների այսպես ենք դատավորների համարման ինչ-որ փոփոխության ինստիտուտ նախատեսումա թե ոչ այսինքն նկատի ունեմ այն մոդելը ընտրենք որի ներդրվումա այժմ ներդրվումա սահմանադրական դատարանի հետ կապված հնարավորա որ նման համանման մոդել առաջարկվի նաև ընդհանուր իրավացիան դատարանի դատավորների դեպքում այս բնականաբար դա արդեն հաստատված փաստաթուղթ է կառավարության կողմից պարոն Հովակիմյան նախատեսված չէ դրանում նման ինստիտուտ չեմ բացառում, բայց մենք գնացել ենք այլ ճանապարհով, այսինքն մենք ներդրել ենք այնպիսի գործիքականս, որը մշտական կիրառվելու է մշտապես բոլոր դատավորների, դատավորների տեխնացուների նկատմամբ, այսինքն մի բան չենք անում, որը անցմային ուղակի, այլ մշտապես այդ կառուցակարգերը կիրառվելու են։ Ես ուղակի հստակեցման համար, այսինքն այդ այսպես ենք մեծ փոփոխության ճանապարհը նաև ընդհանուր իրավացիան դատարաններին է սպասվում։ Սա ուղղակի մեր հետևող մեր քաղաքացիների համար մասնում։ Այսինքն մեր դատավորների, ասես կազմի, ասես ոնց ասեմ, մաքրման էլի այդ ձևակերպ չակերտներով իհարկե օգտագործել, բայց մաքրման գործընթաց նախատեսումը նաև ընդհանուր իրավացիան դատարաններին։ Շնորհակալություն, նախ էլի որպեսի մեզ խալ չկան թե գործող սահմանադրական դատարանի այն դատավորներում առաջարկվում է այս մեխանիզմը, ինչպես նաև գործող ընդհանուր դատարանները, ես ամեն կերպ կխուսափեի մաքրում մեր կողմից որպես արդարադատության նախարար, մաքրում, չգիտեմ, ձերբազատում նմանատիպ տերմիններից, մենք անձնական դաշտ չպետք է տանենք եւ յուրաքանչյուրի համար նմանատիպ վիրավորական կարող է լինել, դե անձամբ ես էլ ճանաչում եմ շատ հա, հասկացա ձեզ, ուղղակի իմ կողմից վերահաստատում եմ, որպեսզի ճիշտ ընկալի մեզ հանրություն, չեմ ասում, որ դուք հենց այդ դիրքորոշումն եք ասում, ես անձամբ ինքս ճանաչում եմ բազմաթիվ բարեխիղճ դատավորների։ Չէ, պարոն Պետրոսյան, ես խնդրում եմ, հարգելի գործընկերներ, պարոն Հովակիմյանը արեց հնարավորն ես այնպես, որպեսզի որոշի մեկ ինչ-որ։ Պարոն Պետրոսյանը իրավաչափ Պարոն Պետրոսյան, պարոն Հովակիմյանը հարցազրույցը անգում էր հետևյալին։ Ես ունենք արդյոք մենք արդարադատության համակարգում պատահական մարդիկ, մեկ, եւ արդյոք հանդուրժելի է այդ ընդդիմության համար, պարոն Պետրոսյան, այդ մարդկանց առկայությունը դատական համակարգում եւ ինչ միջոցներ է ձեռնարկելու, որպեսզի դատական համակարգը ինքնաֆիլտրվի։ Ինձ թվում է այս առումը բոլորս համաձայն են։ Արթանյանը արդեն ամեն ինչ ասեց, ես էլ պարոն Հովակիմյանի ասածը ճիշտ ընկալեցի, բայց նկատի ունենալով, որ կարող է լինեն այնպիսի լրատվամիջոցներ, որոնք միայն վերնագրեր կտարածեն կրկին, վերահաստատում եմ, մենք դատավորների նկատմամբ հարգանքով ենք, իրենց նկատմամբ վերաբերմունքը մեր հարգալից է, և այո, լինելու են կառուցակարգեր, որոնք կարգապահական վարույթների հարուցման, գույքային դրության ստուգման դրա հիման վրա կարգապահական վարույթների հարուցման, որով մենք պետք է հասնենք այն նպատակին, որ ունենանք արդարադատության համակարգ, որի նկատմամբ հանրությունը լցված է վստահությամբ։ Շնորհակալություն։